հասավ գործը, բացի այդ, քինը տնանալ պետք է լինել իրավունքի դաշտում հավասար, ճիշտ է։ Այո։ Մենք ունենք մարդու իրավունքների պաշտպանություն, մենք խնդիր չունենք այդտեղ։ Ստամբուլյան կոնվենցիան բերում է, որպեսզի օրինականացնեն համաստեղ համոզների գործունեությունը, որ իրենք կարող են համաստանալ երեխա ոտքերով։ Եվ նաև կարող են համաստեղ համոզները դպրոցներում, մանկապարտեզներում մեր երեխաներին դաստիարակել համաստեղ համոզություն, տանեն այդ ճանապարհը։ Ես որպես հայ մայր դրան դեմ եմ։ Եվ շատ հայ մայրերու հայրը դրան դեմ են։ Դուք որպես օտարերկրացի քաղաքացի, ով յուրը գրավել է մեր Հայաստան։ Հա, հա, ես քաղաքացի եմ։ Քաղաքացի եմ։ Չէ, քաղաքացի եմ, հայրեն չգիտես ուրեմն։ Քաղաքացի եմ, օտար քաղաքացի։ Հա, հայ չսավ հայ չես։ Սա օտարերկր քաղաքացի։ Գիտա։ Գիտա։ Դուք այստեղ գալիս եք որպես ուրիշ, ճիշտ եմ հասկանում, դա բնակվում է։ Մշտապես բնակվում։ Բայց չի ունենք մեր քաղաքացիություն։ Կարևոր։ Չեմ մնա հիմա ապրում մեր քորանալ, բայց օքեյ, չեք ցանկանում։ Երբ ես որպես հայ մայր դեմ եմ սովետը, ես դեմ եմ, որ իմ երեխային դաստիարակեն այդ համատարածությանը։ Շատ լավ, ու երեխայի մասին ճիշտ։ Որպես հայկին, ով ժամանակին ենթարկվել է բռնության, հաստում եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր օրենքները ինձ պաշտպանել են եւ շարունակում են պաշտպանել։ Մենք ունենք մեր իմ իրավունքները որպես հայկին պաշտպանող բոլոր օրենքները։ Շատ լավ։ Դա կարիք չի։ Ու չեմ առաջին, բայց եթե դուք ես բարձր խոսել ավելի կփաստացնեմ։ Ես ոչինչ չունեմ։ Բայց ասեմ, թե ավելի մի փարսացրու։ Ավելու մի փարսացրու։ Հա, մեր դու մի կանադական դու մեր ժամանակին, բայց ասա։ Դու երեխայի մասին մտածում ես։ Դե չի դուք իմ երեխայի մասին։ Հա, դու քերի մասին մտածես։ Դու հայ քու երեխան քիչի բատկանի զորքի հայ զորքին։ Քիչի պաշտպանի աստերի սահմանները։ Դու պաշտպանում ես իմ երկրի սահմանները։ Քիչի շարունակեմ, միչի ես մտի գալիս։ Եթե դուք գայք իմ երկրի սահմանը պաշտպանեք, այն ժամանակ դուք ունենաք լիարժեք իրավունք իմ երեխայի ճակատագրի մասին։ Ուրեմն չի հետաքրքրվում հայ ուշալ մասին։ Չէ, հետաքրքրվի։ Հետաքրքրվի, բայց խնդրում եմ դեք չունեք սովորել։ Մի դակասի, մի դակասի, հանգիստ։ Մի դակասի, մի դակասի, հետաքրքրի։ Բայց ես չեմ գնացքում երեխայի մտածել ես։ Դե չի մտածել։ Ես դեռ դու չեմ։ Ես ոչ մի մարդու երեխու մասին պետք չունի մտածելու, լավ, հասկացա։ Դու երեխանից ես ես։ Երեխանից։ Թե հետաքրքրի երեխանից դնամ հասցնել իմ փոստը զավագունից հետաքրքիր է ոչ չունեմ բայց բաժարը գրնամ տալ չէ հետա չունես լավ եթե չեք լավ ամիշը մսած ես դες մի հարց տամ դու համասարանո՞վ ես գնամ ես խոսի մի քիչ կամ միամ քիչ խոսի դա ամենը պատասխանեմ լավ այո խոսածեմ համասարան այո ես խնդրում եմ որպեսզի ձեր ես պահանջում եմ որպեսզի ձեր գործունեությունը Հայաստան որպես համասարանոլի տեղի չունենա եւ չօրինականացվի Եթե դու կապաստանների իրավունք չունես։ Ինչ։ Լավ մախտումներ ասի։ Այո, շատ շնորհակալ։ Կարևոր է։ Եթե պայքարելու եմ դրա համար։ Շատ շնորհակալ եմ պայքարին, բայց մեկ հատ բան ասեմ։ Ամեն դիտ մտի գրեք։ Կարևոր, ապական, բնության գաբած է, ծուրի հետ գաբած է։ Ինչի հետ է գաբած։ Ծուր, բնություն։ Փոխենք ոստերը հիմա ասփաները մտածեք, քացեք ճաշմանացիք չէ, ծուրը։ Կանում ենք, ամեն ինչ ասում ենք։ Ոչ չեք անում։ Գիտես սարերը։ Չէ, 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 անում ենք, դու նուր գիզես։ Անեկա դու ներ եք։ Դուք հա, դու եկել ես մենակ կխոսես մեզի խորտ կուտաս։ Դու նրա։ Չէ, մենք անում ենք, ախպեր։ Միջև էստե Սևանից ենք եկել։ Անգեր, Սևանից ենք եկել։ Մարտես տղա ալնի, հաստատ երեխա չեմ ունենա, որ մեծանամ ինքը հետա սահման պայի։ Պարս հա։ Լավ չէ, լավ չէ, ասենք ամուսնանայր երկու երեխա ունենայր։ Ոնց է չուփուր։ Հա, լավ, լավ։ Լավ, լավ։ Լավ չէ, երկու երեխա ունենայր, ազգը շատանար։ Չէ, բաց դուն ասա։ Լավ չէ, երկու երեխա, հա, երեխա ունենայր։ Այո, համացել եմ, շատ լավ դնել, եթե երեխա ունայի, որ երկիրը, որ գնա պաշտպանել իր իրավունքները, իր բնությունը, այո։ Կպաշտպանի, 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 հանգիստ մնա։ Կպաշտպանի։ Դուք տեղյակ եք, որ մեր երկրում համասարանոմները չեն գնում։ Շատ մեծ կապ ունի, բայց իմ երկրում։ Այսինքն, պատերազմի մեջ եղած երկիրը դուն ծառայել ես բանակ, մեր բանակ։ Չէ, չեմ ծառայել, ես ասեմ քաղաքացի չեմ։ Քաղաքացի ես, հա, հա, նոր գսել քաղաքացի։ Դե հիմա եթե մեր սահմանը չես պաշտպանել, դուն ինչը գայնաս, դուն ինչը գայնաս, մեզից է սահման պաշտպանողը ինչ եղել։ Չեմ հասկանում, չեմ գնար հասկացում ունեմ։ Բայց հետաքրքիր բան մա ասեմ։ Հետաքրքիր բան մա ասեմ։ Արտահայտության նախարարը, սոցիալ նախարարը գսեին որ ասորենք կոմիկներուն հետ կապ չունի։ Հիմա դուն շեշտեցիր
դու չէի ունիս, դու շեշտեցի որ այ պաստորեն ձեր իրավունքներին ասիք։ Պաստորեն սիրելի հայրենակիցներ, պաստորեն քաղաքացին ապացուցեց, որ այս կոնվենցիան իրանց իրավունքների համար է, ոչ կանանց իրավունքների հետ կապ չունի, եւ ինք եկավ ապացուցեց, որ արդարադարության նախարարությունը, հանրային հերոստանգերությունը, Շանթը խափում են մեր ժողովրդին, խափում են մեր ժողովրդին, որ դա կանանց իրավունքների պաշտպանեն դեմ են։ Հա, հա, չէ, ոչ մեկը չեմ ասում։ Չէ, ոչ մեկ քեզի բան չի ասում։ Էդի քո իրավունքն է։ Ոչ մեկ քեզի բան չի ասում։ Հա, դու կարծում ես, թե Չէ։ Քո իրավունքն է։ Քեզի ոչ մեկ բան չի ասում։ Քեզի ասում է, դուք մի բարդադրեք մեր երկրին, մի բարդադրեք օրենքներ։ Խնդրում եմ ձեր քիչ ասրու։ Ուղագի ասած ինչն է։ Չենք ուզում իրաց փողը։ Չենք ուզում։ Չէ, չենք ուզում։ Ձեր այդ փողը որ տալիս են, ի՞նչ են անում։ Ոչ պիցան տարեք ձեր այդ տեղը գողեք։ Պիցան։ Զզվանքը հիմար պիցա։ Հա, եկեք։ Հազար ներողություն, հարգելի։ Ինչո՞ւ հանդիսանում Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ի՞նչ մասնակցում մեր սահմանների պաշտպանությանը եւ ուղղակի որպես պրովոկատոր եւ հանդիսանում է համասեռամոս։ Իրա ասած խոսքեր չունի։ Ուրեմն եկել է եւ որպես քին իմ նկատմամբ հոգեբանական բռնություն է դիրառում, հենց նոր ինքը հոգեբանական բռնություն է դիրառում։ Եթե մայ ես իմանամ փորձեմ իմանալ տվյալները եւ կդիմեմ ոստիկանություն, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում բացառվում է նաեւ ակնկալում է նաեւ հոգեբանական բռնությունը։ Այս մասն էլ իրեն թույլ է տալիս ձայն արտասնել հայ կնոջ վրա եւ հոգեբանական ճնշում գործադրել։ Հիմա օրինակ ես դողում եմ, վախենում եմ, որովհետեւ այս քաղաքացին ու մանը շուտով մենք իմանանք, պետք է պատասխանատվության ենթարկվի, որ իմ նկատմամբ հոգեբանական բռնությունը։ Դե սեղանեն հերուկ հան, անգեր։ Ահա, լսեցինք։ Հա, ուրեմն խնդրում ենք արդեն մեր աշխատանքը մի խանգարեք։ Մենք ձեզ լսեցինք, ձեր իրավունքները բանջարենք, հիմա դուք մեր իրավունքները մի խանգարեք։ Всё։ Ձեր համասկանացեք ու գնացեք։ Հոգեբանական բռնության պատճառ համար։ Որպես քին։ Ադա դու ինչու՞ ես ասելու։ Ունիս հիմա արդեն խանգարում ես։ Ձեր անունը ասում եմ ինձ։ Ձեր անունը ասում եմ։ Հայաստանի քաղաքացեք կներեք։ Չէ, ոչ բանակն է բայ, ոչ բան։ Միրոֆե, դու վաղը գնալու ես քո երկի, ես եմ ցտե գնալու կրբեն, ես հա դուրեմ դու մի խառնվի մեր փողը։ Ինչ գիտես իմ մածին։ Ես հետ հարց եմ քո։ Ասեք, ես դիմելու եմ ոստիկանին, ու հարգելի քաղաքացի։ Անուն ազգանունի չներկայացար։ Ուրախացես ես ով եմ ապտեմ։ Չէ, դու տեսեք, դու վատ մարդ ես։ Քեզի ուղագի գսենք։ Չէ, վատ մարդ ես։ Գսենք հիմա։ Չէ, գսենք որ էլ մի խանգարի, վատ մարդ ես։ Ես պահանջում եմ, որպես ես հիմա պատրաստվում գնամ ոստիկանություն։ Պահանջում եմ ձեր անունը։ Ասեք ձեր անունը։ Ես բանկը դիմեմ ձեր նկարով, ես կգտնեմ ձեր անունը։ Այսքան ինչու խոսում ես, դա դիժի բես։ Որպես հայկի, հոգեբանական ճնշումն է որտանից, որպես հայկի։ Որպես հայկի, դուք եկել եք։ Ինչով ենք տալիս մեր ստորագրահավաքը։ Մեր մի բան էլ ասեմ, էլ անունը չես ասում։ Էս կոնվենցիան գեյ հետ ի՞նչ կապ ունի։ Գեյուն հետ ի՞նչ կապ ունի։ Ասում եմ իրավունքների համար է, էսի շատ լավ եղավ, բայց մինչև հիմա խափում էին, որ բան է, էսի կանանց բեռնության դեմ է, մենք գիտեինք, որ էս իրանց համար է, կանանց բեռնության հետ կապ չունի։ Չէ, ոստիկանները ասանք վաղ կորին գուքան, անուն ազգանունը դեսա, չէ պետք չի ոստիկան։ Այո, համասեռամոլները, ովքեր վխտում են այսօր Հայաստան, վախկոտ են, եւ այո, այս քաղաքացիներ չեն պաշտպանելու մեր սահմանները։ Դու ի՞նչ էր ասես ջուրի համար, հələ սա։ Ջուրին համար ի՞նչ էր ասես։ Ես ասում եմ ավելի։ Չէ, ի՞նչ էր ասես։ Մենք 10 օր առաջ անդից եկա ձենք։ Եկել է պրովոկացիա։ Դու ի՞նչ էր ասես, որ եկել ես մեկ ադամ մեզի գցես։ Ամբողջ ցեվանը անցել են։ Մեր ստորագրահավաքը ակտիվացել է։ Մեզ ուզում։ Դու ի՞նչ էր ասես ցեվանի համար, ի՞նչ էր ասես։ Դե ուրեմն հանգիստ նստի։ Բանակ չես ծառայել։ Բանակ չես ծառայել։ Ձերքի ներքևի չասրու, նախ։ Հա, բանակ չես ծառայել։ Երեխա չես ունեցել։
Սևանի համար ոչ մի բան չես ել, հիմի մեզ ինչի կխանգարես, չեմ հասկնա։ Չենք ներվի։ Շատ կարևոր է, շատ կարևոր է։ Հարցում հարցում եմ, Ով, ով, չէ, ձերքը կամացու, ձերքը ներքևիչու։ Ես դիմելու։ Դե ձերքը մի փարդեր։ Չի ասի։ Ոստիկանները իրանց չեն գեպի։ Իրանց ոստիկանները հոգ չեն գեպի։ Ես որպես իրանք հաստանում է հայրենակիցներ ժողովուրդը ստորագրում է, շարունակում է մեր ստորագրահավաքը։ Մեր ստորագրահավաքը շարունակվում է։ Մենք ֆիքսեցինք մի կարևոր փաստ, որ սերական փոխնամարության ներկայացուցիչները եկան եւ ասին, որ այսօր կանոնադրությունը այս կանոնադրությունը մեզ համար է, ինչ այս կոնվենցիան մեզ համար է եւ ինչի չեք ուզում, որ ընդունվի։ Ֆիքսեցինք մենք սա, այս փաստը ֆիքսեցինք։ Այն որ արտահայտության նախարարը, այն որ հանրային հերոստանգերությունը Պետրոսով, Շանթը իրենք ձեզ խափում են, իրենք ձեզ մոլորեսնում են, դա արդեն հենց սերական փոխնամասության ներկայացուցիչը ինքը հաստատեց։ Հա, ազատ դեմ ենք, ուղղակի մեզի մի խառնեք, էլի։ Մեզնից հերու խաղացեք, այդ կան բան։ Չէ, մենք չենք ուզե վերանալ։ Չենք երկիրը առանցնել քիչ ենք մենք նման կերպով դասի։ Մեր երկիրը շատ քիչ անգեր։ Երեխություն։ Ոչ թե դուք նրանց պիտի դիտաք։ Ես փանշուսի։ Ես փան քարտում եմ։ Միրոպե, միրոպե։ Հիմա դուք խանգարում եք մեր աշխատանքին։ Հիմա խանգարում եք մեր աշխատանքին։ Խնդրում եմ մեր աշխատանքին էլ մի խանգարեք, հա։ Всё, մեր աշխատանքին մի խանգարեք։ Всё։ Ջուրի մասին գուզես կգանք, կգաս Սևանի հետ կապված ծրագիր ունենք։ Կասենք օգնես։ Հա, ադի հետաքրքիր է։ Ուքաս։ Ասեմ որ Սևանին խնդիրներն են ասում անջան։ Դե ադիկ մեր որոշելիքն է 10-րդն է, դե 11-րդը։ Դուն չես կանգնեմ արևին դակը։ Մեր դեղը մենք ենք կանգնել արևին դակը։ Մեզի համար առաջին դեղն է, որ եկել կանգնել ենք։ Ամեն ինչը թողել ենք։ Դուն չպիտի չորոշես։ Ջուրին համարա մենք կենենք։ Գիտենք, բայց գիտենք, լավ է, Աբրիս, շնորհակալություն, Աբրիս, ինձ համար միսա։ Քեզ համար, ինձ համար եթե գուզես Ստամբուլյան կոնվենցիան առ Թուրքիա դար, Ստամբուլ դար, Իրան ցանթավայրը։ Գուզես ինձ համար բանըսել։ Ասիկար դար Ստամբուլ։ Դար Ստամբուլ, դար Ստամբուլ։ Ավելի կարևոր է, անշուշտ։ Եթե չգանալու եք, ասում եք ուրդերից եկած եմ։ Պարոն քաղաքացի, դու կարող ես գնալ։ Դեպս մի տարի առաջ ձեր նմանները այստեղ այս ազատ։ Ես նման, ի՞նչ նման, ես։ Այո, շատ ճիշտ է։ Ես ասում եմ, շուտ կարևոր է։ Բավական է։ Էներգիան։ Մարդկանց պայքարել են։ Շատ ապրեք։ Լավ, ապրեք դուք։ Լավ ալինելու չեմ ադազեք։ Իրանք փոքրամ, իրանք արդեն իրանք պարտվել են դրա համար, այսինքն շուշուտ գալիս են։ Ջուրը կոնվենցիային հետ իշ կապ ունի։ Ջուրը կոնվենցիային հետ իշ կապ ունի։ Հիմա կոնվենցիան, որ ընդունվի, մի հարց տամ։ Կոնվենցիան, որ ընդունվի, ձերին վարողունքները պաշտպանվելու է։ Ադի կարևոր չէ աս կոնվենցիան։ Ես ասում եմ ջուրի մասին 4 հոգի աշխատի, որ ասեն։ Մենք մեր ջրի մասին դատում ենք, դա ձեր գործը չի։ Եսա եկել եմ քաղաքացին, փորձում եմ մեզ համոզել, որ մենք ճիշտ է, դեմից ուզես, որ մի քիչ տականանք, մենք չտականացանք, փարկասու արդեն սովորել ենք, եւ դեռ հələ ժամը 16:00-ն չկա։ Ինքը փաստես, որ այս օրենքը իրենց համար է, իրենց իրավունքների պաշտպանության համար է, եւ կանանց բեռնությունը, կանանց իրավունքների պաշտպանությունը, դա ընդամենը ծածկոց է։ Ընդամենը ծածկոց է ձեր համար։ Ինչ չի ասի իր անազգանում։ Բայց ինչի՞ չես ասել։ Չէ, ինչի՞ չես ասել անազգանը։ Խոսի։ Ես քո չեմ տալիս դուք իմ հետ այդպես խոսել։ Ախր այդպես խոսինք ոստիկանություն գերտակ։ Երեք եկել էին քեզ նման։ Հա, չէ, եկել էին։ Ադանք ձերքով խոսան, հիմա դες ոստիկան չկա։ Մեկ վարյան, ձերքը ասենց եղավ, կաբավ, եկան ոստիկաններ եկան։ Չէ, կանոչ չես կարնա։
Կանոչը չես կային այս երկրում, ասենք որ չիմանայինք, պրովոկացիայից եկեք, դա ինք կլուխը սխեինք, բայց քանի որ ասենք եկել ես, դե հա կանոչը, թե ցերկդ վարի չու, քեզի կարքին բայ, արա, է, կարքին բայ, է, ադի գա ուզածըտ, անգան շատ են քեզի բեստեն, որ ամեն որ ձեզ է մատկան ուր գահասնում, չէ, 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 բաս արսագապես, կնա, կնա, հաջո, սիրելի այրենակիցներ, ընդհանուր գործի։ Ես օրդում եմ բոլոր գալ, միանալ մեր տհայտ համարքանց ընդհանուր գործի։ Մենք բոլորս պետք է հաղթենք։ Շնորհակալություն, պարոն Չեխելի։ Ձեր շնորհակալություն, Մարինա ջան, ապրեք, որ եկել եք։ Եկել եք, միացել եք։ Ահա։ Ու տեսակ մեր ժողովուրդը ո՞նց համ։ Ինչպես տեսնում եք, իրենք իրենց բերանով խոստովանեցին, որ այս օրենքը իրենց իրավունքների համար է։ Էնա դեմից եկել են արդասամանից բերած, ու իրանց են նկարեմ։ Եկել են արդասամանից վերած հյուրեր, մեզ նկարում են, ահա, մեր սեղանիկը այսպես է, այնա, լավ եղեք, կապի մեջ կլինենք, լավ է լինելու, սիրելի հայրենակիցներ, մեր ստորագրավակը շարունակվում է, միացեք մեզ, մենք միասին համախմբված հաղթելու ենք, լավ եղեք, կամքով, այո, հաղթելու ենք կամքով, միասին, հաղթելու ենք կամքով, ենա, քաղաքացին չի գնում, դերևս տեղը դրամը չեմ անջատում, որ քաղաքացին տեսնենք, հա, կանաց, եկեք ստուն, մի քիչ, պրիվետ, ասպես չէ, ի՞նչ է, ես բան չէ, անջան, Հա, լավ, կարիվ չագա, հա, աստա, անուն ազգանուն դասա, ուղակի բան չագա, խնդի չագա Սեր, հետևունքը գերից հասկանում են Հա Բայց, չետևունքը ձեր ոսկի հանքերը, որ չուրկ թունավորում է, օլիգարխիում թեմ պետք պայքարի Եվ ադարհամար չեք պայքարի Չէ, սխալ գարզիք ես